Երևի տեղյակ եք արդեն երեկվա 3 երեկոյան արդեն մենք հրապարակեցինք, որ Եվրոպական դատարանը կայացրել որոշում ավելի վաղ Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված Ադրբեջանի դեմ միջազգային միջոցի կիրառման մասին խնդրանքը բավարարելու վերաբերյալ։ Իհարկե, հետևյալ բովանդակությամբ է որոշումը գնացել, որը կարծում եմ ակնկալելի էր նաև մեզ համար, երբ որ մենք դիմում ենք Եվրոպական դատարան պետության անունից, նաև հաշվի առնելով իրավիճակի սերություն, իրավիճակի լայնամասշտաբ բնույթը, այդ պատճառով նաև որոշում կայացվեց դիմել հենց դիմում ներկայացնել հենց Հայաստանի Հանրապետության անունից։ Որոշման մեջ կոչի արվում, թե Ադրբեջանի նաև Հայաստանին ձեռք մնան այնպիսի միջոցների կիրառումից, որոնք կառաջացնեն կոնվենցիայով երաշխավորված քաղաքացիական բնակության իրավունքների խախտումներ։ Եվ Եվրոպական դատանի որոշման մեջ նաև ասված է, որ կողմերը պետք է հնարավորինս շուտ տեղեկացնեն դատարանին ձեռնարկված միջոցների մասին, որոնք ուղղված են հենց կոնվենցիայով երաշխավորված իրավունքների ապահովելու։ Եթե ընդհանուր նայենք տեսանկյունից, կարծում եմ այն տեքստը, որը մենք ունենք Եվրոպական դատանի կողմից տրված իր որոշման մեջ, ակնկալելի էր, որովհետև նախ նշեմ, որ նման նախադեպ, որ պետության դիմումի հիման վրա դատարանը կայացնում է միջանկյալ միջոց, եզակի դեպքեր են, սա կարելի է թվով ասել երրորդն է, առաջին երկուսը Ուկրաինայի դիմումի հիման վրա կայացված որոշումներն են, և բոլոր դեպքերում էլ դատարանը անդրադառնում է երկու կողմերին էլ, այսինքն այն պետությանը, որը ներկայացրել է դիմումը, և այն պետությանը, որի դեմ ներկայացվել է որոշումը, այսինքն սուտ է տեսանկյունից, կարծում եմ, կարելի ասել, որ մեզ համար սա մեր հաջողություն է, որովհետև նաև ինչի է հաջողություն այն, որ Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված դիմումի հիման վրա է սա կայացվել, մեկ, երկրորդ, Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված ապացույցների հիման վրա է սա կայացվել, երրորդ, որ դատարանը նույնիսկ հարկ չի համարել այն ուղարկել Ադրբեջանի կառավարությանը լրացուցիչ տեղեկատվություն կամ մեկնաբանություն ստանալու համար, որը սովորաբար 39-րդ կանոնը նախատեսած միջանկյալ միջոցի կիրառման ժամանակ անում է։ Եվ կարծում սա բավարար է եզրակացնել համար, որ մեր ներկայացած ապացույցները միջայլոց, երբ որ մենք կիրակի օրը արդեն ներկայացրեցինք դիմումը դատարան 3-օյան, դրան հաջորդող արդեն օրերին և 2-7 և 3, մենք ներկայացրել ենք լրացուցիչ ապացույցներ ի հավելումը ներկայացրած դիմումի, որով մենք ցույց ենք տվել ընթացիկ իրավիճակը, նաև շեշտադրումներ անելով կոնկրետ դեպքերին, քաղաքացիական բնակության թիրախավորմանը, Հայաստանի Հանրապետության սահմանների ռմբակոծությանը, տարածքի ռմբակոծությանը եւ այլն, որը ամեն դեպքում այս պահին նաև շարունակական գործելու անելու ենք։ Ինչ ենք անելու հետո այս պահիդրության, բնականը Հայաստանի Հանրապետությունը կներկայացնի առաջիկայում այս օրերի ընթացքում այսօր վաղը կարծեմ նոր լրացուցիչ տեղեկատվություն մեր ձեռնարկած մեր գործընկերների հետ աշխատանք և պաշտպանության նախարարության և մյուս գործընկերների հետ ներկայացնենք մեր կողմից ձեռնարկված միջոցառումների մասին, որը կվստահեմ, որ ավելի քան բավարար կլինի, և կսպասենք նաև արձագանքին Ադրբեջանի կառավարության կողմից, որը պետք է ստանան։ Եվ դրա հիման վրա էլ արդեն նաև մենք բնականաբար կներկայացնենք մեկնաբանություններ և մեր դիրքորոշումները ըստ այդմ։ Եվ կարևոր նաև արձանագրում է, որ այստեղ իրականում ճիշտ է նշված են երկու պետություններն էլ որոշման մեջ, բայց կարծում եմ հաշվի առնելով ինքումից վերնշված հանգամանքներ այն, որ մեր դիմումի հիման վրա, մեր ապացույցների հիման վրա, կարծում ենք, որ այստեղ բեռը շատ ավելի շատ ընկնում է հենց Ադրբեջանի կառավարության վրա, ցույց տալու համար և պահպանելու համար իր գործողությունը, որովհետև այն միջադեպ, այն դատանի որոշումը ի թիվս այլի նաև հիմնվել էր այն ցցուն խախտումների վրա, որոնք մենք արձանագրել ենք և ներկայացրել ենք որպես ապացույց և շարունակում ենք դա անել։ Հիմնականում այսքանը, հաջորդ քայլերը բնականաբար շա նաև ֆիքսենք, որ սա դիմում է միջանկյալ միջոց ներկայացնելու համար և որը բավարարվել է։ Իհարկե դիմում ներկայացնելուց նաև պետությունը հայտնում է նաև որոշակյորեն իր մտադրության մասին, որ ցանկանում է բերել միջպետական գանգատ, սակայն դա այս պահին դեռ քննարկման փուլում է, մենք շահագրգռել ենք մեր կառավարության գործընկերների հետ, քանի որ ըստ օրենքի նաև միջպետական գանգատ ներկայացվում է կառավարության որոշման հիման վրա։
Եվ եսպայնքան սցենարներ, որ մենք քննարկում ենք, նաև մենք նախորոք միջև դատանի որոշման հրապարակումը քննարկում ենք տարբեր հնարավոր երկերը եւ դրանից բխող հետագա մեր քայլերը, անելիքները։ Եվ եսպայդրությամբ մենք նաև այդ ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, քննարկում ենք հնարավոր տարբերակներ, թե մեր կողմից կանգատ ներկայացնելու հնարավորությունը, հիմքերի իրավական եւ պատճառաբանությունները, եւ թե այլ տարբերակներ, որոնք եսպայն չեն կարող հրապարակայնացնել, բայց որոշ ասիմետրիկ, այսպես ասած, տարբերակներ եւս քննարկման սեղանին են։ Շնորհակալություն։ Ես կարելի է, պարոն Կիրակոսյան, խնդրում եմ մի փոքր մանրամասնեք այդ միջանկյալ միջոցը իրենից ինչ է ներկայացնում, ինչ է նշանակում դա պետությունների համար, ինչ է դա նշանակում Ադրբեջանի և Հայաստանի համար, և այնտեղ կոչ կա և Հայաստանին, և Ադրբեջանին, սա արդյոք դարձյալ այդպես հավասարության նշան դնել չէ, և հայտնի է, որ նաև Ադրբեջանն է մի քանի ժամվա տարբերությամբ Հայաստանից հետո դիմել միետ, ինչ կա այս մասով, արդյոք հենց այդ պատճառով չէ, որ իրենք չեն անդրադարձել նաև, իրենք չեն հարցրել նաև, կարծես թե Ադրբեջանին, հա, մեր գանգատի մասով, և արդյոք Վարդենիսի դեպքերը ներկայացվել են արդեն իրենց։ Սկսեմ զուտ տեղեկատվությունից, որ ասեցիք մի քանի ժամ տարբերությամբ նաև Ադրբեջանը դիմել, ճիշտ ասած ես նման տեղեկատվություն չունեմ, նաև դատարանի կայքով, նաև օֆիցիալ պրես ռիլիզների մեջ այնտեղ ներկայացված էր, որ միայն Հայաստանից է ստացվել դիմում նաև Ադրբեջանի միջանկյալ միջոց կիրառելու վերաբերյալ, ես չեմ տեսել, որ նման փաստաթուղթ ստացվել է Ադրբեջանից, մենք չենք էլ տեղեկացվել դրա մասին։ Դա այդպես, երկրորդ մասով ինչ է ընդհանրապես միջանկյալ միջոց, այսինքն 39-ականի հիման վրա կիրառվելիք միջոցը, սա այսպես կոչված ժամանակավոր և հրատապ միջոց է, որը դատարանը կիրառում է այն դեպքերում, որ առկա է անդառնալի հետևանքների վտանգ ռեալ, այսինքն անդառնալի հետևանք ինակայտի անցվում, որ կա ռեալ վտանգ կոնվենցիոն խախտումների, հոդվածների խախտումների, որոնք չեն կարող հետո բնականաբար ետ բերվել և վերացվել։ Խոսքը գնում է այստեղ առաջին հերթին կյանքի իրավունքի ապահով հոդված, այսինքն երկրորդ հոդված, երրորդ հոդված վատ վերաբերվող խոշտանգումներ, և նաև որոշ բացառիկ դեպքերում 8-րդ հոդված անձնական կյանքի անձեռնմխելիությունն է։ Մենք մեր դիմի մեջ, որ ներկայացրել ենք, նշել ենք երկրորդ, երրորդ և 8-րդ հոդվածները բոլորը միաժամանակ, որովհետև բոլոր դրվագներով մենք տեսնում ենք խախտման ռիսկեր ու արդեն խախտումն է ոչ միայն ռիսկեր, ու նաև բնականաբար այսօր էլ այդ ռիսկը շարունակում է մնալ։ Դատարանը իր որոշման մեջ անդրադարձել է միայն երկրորդ և երրորդ հոդվածներին, 8-րդ հոդվածին չի անդրադարձել, ու ամեն դեպքում դա էլ որոշակիորեն կանխատեսիր էր մեզ համար։ Եվ սրա իմաստը այն է, որ կողմերին պարտավորեցնում է ձեռնպահ մնալ կոնկրետ գործողությունների կատարումից, որը հետագայում, եթե իհարկե վեճ առաջանա, կանրաչացնի որևէ անդառնալի հետևանքներ։ Սա հրատապ միջոց է, այսպես կոչված ժամանակավոր միջոց, եթե թարգմանենք մեր իրավամտածողության տերմինոլոգիայով, եթե քաղաքացիական դատավորությամբ, չգիտեմ, հայցի ապահովման միջոց կամ ժամանակավոր միջոց, որը դատարանները սովորաբար կիրառում են։ Տարբեր դատարաններ դա տարբեր կերպ են անվանում՝ ժամանակավոր միջոց, պայմանական միջոց, միջանկյալ միջոց, ինչպես մի հետ նահանգանում և այլն։ Բոլոր հարցերին պատասխանեցի, թե ինչ բաման է։ Հա, ներկայացվել է անպայման, Վարդենիսի դեպքերը 3-2 անգամ ենք մենք իրականում, մեկ առավոտյան ենք ներկայացրել, երբ որ իմացանք դեպքերի մասին, և երկրորդ երեկոյան ավելի մանրամասնացած տեղեկատվություն կոնկրետ դժվարացնելի մասով նաև։ Հ2 Արփինե Թամրազյան, պարոն Կիրակոսյան, որոշման հրապարակումից հետո գիշերը ԱԹՍ-ներ են աշխատել Ստեփանակերտի տարածքում։ Ինչ է նախատեսվում ըստ գործընթացի այն կողմի համար, որը չի պահպանում որոշման պայմանները, չի իրականացնում, և ինչ նախադեպ կա թեկուզ Ուկրաինայի դեպքում։ Եթե որոշման պայմանները չի պահպանում կողմը, կոնկրետ դա նախատնա առաջացնելու կոնվենցիայի խախտում, կոնվենցիայի 34-րդ հոդվածի խախտում, դրա մասին բնականաբար դատանն է որոշել այդ խախտման հանգամանքը հիմնվելով ներկայացված ապացույցների վրա, ամեն դեպքում դատարանը պետք է այդ հարցին առադառնա իր ակտով, վճռով, ավելի հավանականը վճռով։ Դե հետևանքները պարզ է կլինել շատ ավելի բարդ նաև քաղաքական առումով, որովհետև դա բավականին լուրջ խախտում է համարվում իրական Եվրոպայի խորհրդի Եվրոպական կոնվենցիայի դրամաբանության մեջ, շատ լուրջ խախտում է, և շատ հետևանքներ կան, տարբեր բնականաբար հարցի քննարկում է, թե վճիռ լինի նման, որ ֆիքսվի, որ խախտում է առկա, որ պետությունը չի կատարել նրանց պահանջները, բնականաբար դա արդեն նաև նախարարների կոմիտեի վերահսկողության, նաև այլ հետևանքներ։ Որը որ ամեն դեպքում Ադրբեջանը կարծում որոշ գործերով շատ տենց լուրջ պրոցեսի մեջ ընկերելա չին տարիների ընթացքում, և չի բացառում, որ
նման սցենար գնա։